Հեղնար Հելեն Ավագյան։ Միշտ բաց է սրտիս դուռը։ Աստվածային է մեր հայոց լեզուն, հարուստ բյուրավոր սիրուն բառերով։ Մեր լեզվով խոսող ամեն հայկազուն պիտի որ խոսի զուտ հայերենով։ Իմացեք բազում օտար լեզուներ, կարդացեք գրքեր համաշխարհային, սակայն աշխարհի զտարյուն հայեր, օտար լեզվով դուք մի դիմեք հային։ Շատ են խոսքերը լավ ու գեղեցիկ, պետք չէ միշտ վատը փնտրել ու ասել, սիրուն բառերով խոսքն է ազդեցիկ, նրանցով ասածը միշտ տեղ է հասել։ Մարդիկ այսքան շատ ինչու չարացան, ինչու պակասեց լավը աշխարհում, ցավերը մարդկանց արագ շատացան, ես մոլորվել եմ այս խառնարանում, ամուր բռնել եմ ձեռքը հավատիս, Տիրոջ փրկության ուժը տեսել եմ, թե քարե կարկուտ էլ թափվի գլխիս, Տիրոջ օրհնությամբ պիտի փրկվեմ։ Տերն ինձ միշտ օրհնեց բոլոր գործերում, անհավատալին իրական դարձավ։ Ու երբ իմ անցած ճամփին եմ նայում, հոգնած մարմինս ինչպես դիմացավ։ Իմ սրտի դուռը միշտ բաց է եղել, ինչպես իմ տունն է հյուրընկալ օջախ։ Ես միշտ ինքս ինձ մի հարց եմ տվել ու պատասխանել, հոգիս է խաղաղ։ Հավատացեք, որ դժվար բան չկա, չարի ճամփան էլ պիտի միշտ փակել։ Նախ եղիր շիտակ, հետո հավատա, միշտ թույլի հետ է չարն իր գործն արել։